Pa zdaj nisem dima dir dus, ga pa nasadim. Zdaj nisem dima dir. Ha? Հիմա հետո մենք դուք ես նոր կառավարության աշխատակիցների նախարարներին եք վարչապետի նոր նշանակել են ճանաչում եք ջահերների մասին ինչ կասեք լավ է որ այդպես երիտասարդ ի՞նչ փաթա բա պարոն Սարյան անվտանգությունը դեր խոսացել աշխանակայցական ծառոք եք չէ ծառոք չեմ բայց մի բան գինեմ որ բոլորս դի բանակի կողքին ենք Մամ, ցանկության քարտուղար կնի, Սարյան Սիրան կնով կնի, բոլորս էլ պետք է բանակի կողքին ենք, որը մեր բանակի համար լավ է, երեքի դրա, պետք է անենք բանակի համար։ Պարոն Սարյան, ԱԱՀ նշանակ պետքն ասել այսօր մայիսի 23-ին, բացահայտումներ են ելնելու, այն անդրադառնալու նպատակով քիչերի փոխարարականներին, կորպցիայի հետ կապ ունի, ինչը կարծում ձեր անուններից։ Որ ասել է, ուրեմն սկսնի, եթե առաջինն թողնում է, թե ինչ։ Ես ես պետական պաշտոնի եղել եմ որ փակողություն։ Մեզ ուղա թուլ այդ կաստուգի մոտիկ, եթե որ միատեր փակողություն։ Ես ա կասել։ Կաղա մոտ գնացել այդ կաստուգի։ Ես ա կասել, որ տացի։ Սեր խմբակության անդամներից։ Այ, մա, ես իմ բողոյան։ Այ, եխի ճան։ Սեր սարդյան եմ եմ պայրե� Պարոն Սարյան, տեսեք, երիտասարդ պատգամավորներից մեկը Հայկ Օջոյանը, երեք այն քննադատություններին, որ ասում են իբր անփորձ են, բան են նոր երիտասարդ նշանակվածները, ասաց, որ մենք անփորձ ենք ազգակների, կորուպցիայի հարցում, ճիշտ ասել, չէ՞։